Ես Սարմեն Էլբակյանն եմ։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք Ֆրանց Վերֆելի «Մուսալերան 40 օրը» ներկայացումը, Գաբրիել Սունդուկյանի թատրոնի ներկայացումն է, ներկայացումը մեր խաղացանկում է, և այն ժամանակին, երբ բեմադրվեց, նվիրված էր մեր եղեռնի զոհերի հիշատակին։ Ֆրանց Վերֆելը առաջիններից մեկն էր, ավելի ճիշտ առաջինը, որը նկարագրեց այդ ահավոր ժամանակները, բայց այստեղ ամբողջ կարևորությունը այս գործի կայանում է նրանում, այս ստեղծագործության, որ Ֆրանց Վերֆելը կարողացել է այդ ամենը ներկայացնել գեղարվեստական շատ հետաքրքիր լուծումներով, գեղարվեստական միջոցներով, որտեղ մենք տեսնում ենք, թե ինչպիսի մարդիկ են եղել հայերը, ինչպես են ապրել, ինչ երազանքներ են ունեցել, ինչպիսի քրիստոնեական արժեքներ են ունեցել, ինչպիսի բարոյականության ճանաչողություն են ունեցել, և նույնիսկ այդ ժամանակներում ունեցել են շատ հետաքրքիր աշխարհայացք կյանքի հանդեպ, և խիստ քաղաքակիրթ են եղել։ Կարճ ասած, այս ներկայացումը ունի իր բեմական կյանքը, և ըստիս խիստ կարևոր է թատրոնի խաղացանկում ունենալ նման ներկայացում։ Ճիշտ ասած, թատրոնը, ի տարբերություն կինոյի և հեռուստատեսության, մի կարևոր ֆունկցիա ունի, որը դարձնում է թատրոնին, եթե կարելի այդպես ասել, անմահ։ Դա հենց կենդանի շփումն է հանդիսատեսի հետ, երբ հանդիսատեսը նստած է դահլիճում և տեսնում է, թե ինչպես հենց կենդանի մարդիկ ներկայացնում են այդ պատմությունը, կենդանի հույզեր, կենդանի վերապրումներ, և այդ ամենը, այդ շփումը, կենդանի շփումը հանդիսատեսի հետ վարակում է հանդիսատեսին և ստիպում նրան գնալ այն մտքի, այն գաղափարի հետևից, որը դու փորձում ես ներկայացման միջոցով նրանց փոխանցել։ Երբ այն վերածվում է հեռուստատեսային տարբերակի, ապա դա բոլորովին ուրիշ գեղարվեստական մոտեցումներով պիտի նկարվի, բայց մենք ուղղակի ձեզ ցուցադրելու ենք ներկայացումը կամերայով նկարահանված, այսինքն սա հեռուստատեսային տարբերակ չի, և կենդանի շփման կորուստը կարող է մի քիչ բարդացնել դիտողի հետ կապը, կարող է կորչում է, բայց համենայն դեպս այն ամենը, ինչ մենք մեր ստեղծագործական խմբով որոշել էինք փոխանցել, իմ կարծիքով ձեզ էլ կփոխանցվի և գեղագիտական հաճույք կստանաք։ Այս ամենը մենք հիմա անում ենք հենց այն պատճառով, որ աշխարհը այս պահին կանգնած է բավական բարդ իրավիճակի առաջ, որը մենք բոլորս մի ամուր ուժերով պիտի փորձենք հաղթահարել, և նաև գուցե եզրակացություն անել այս ամենից, հասկանալու համար, որ աշխարհում ամենակարևոր բանը դա մարդն է, նրա կյանքը, նրա ապրելու նպատակը, և մարդ մարդու հետ փոխհարաբերվելու, շփվելու և ապրելու և ապրեցնելու նպատակը, ոչ թե կործանարար պատերազմներ, որովհետև միևնույն է, այդ ամենը միմիայն դատապարտելի է դառնում, և ուրիշ ոչ մի
օգուտներ չի բերելու, որովհետև մի վարկյանում ամեն ինչ կարող է կործանվել։ Մեր ժողովուրդը շատ դժվարություններ է տեսել, շատ բարդություններ, մենք այդ ամենը հաղթահարել ենք հենց նրանով, որ ունենք Աստծո կողմից տրված այն սերը, որը մեր ողն ուղեղում է, մեր ազգային գենի մեջ է, և այդ սիրով պիտի առաջնորդվենք, սիրենք միմյանց, սիրենք մերձավորին, և կարողանանք այդ սերը փոխանցել մեզնից հետո եկողներին։ Ուզում եմ ասել, որ դուք ներկայացումից դիտելու եք հատվածներ, ամբողջ ներկայացումը չեք դիտելու, հենց այն նպատակով է սա արվում, որպեսզի դուք գաք թատրոն և նայեք լրիվ ներկայացումը, այդ ժամանակ կտեղի կունենա թատրոնի հրաշքը, հենց կենթանի շփումը, այս ժամանակները կանցնեն և մենք ձեզ սիրով կսպասենք թատրոնում, համեցեք թատրոն։ Սարից մասիսի և նրա վրա աթոռներ շարված և նրա վրա գահովի ոսկեղեն և նրա վրա բեհես ծիրանի և նրա վրա որդին արքայի և աչից նրա վեց թևյան սերով պեկ ձախ կողմում նրա բազմաչյակերով պեկ արչևում նրա մանկու գեղեցիկ, գրկում նրա խաչ տերունական, ձերքերում նրանց սաղմոս և կնալ, գիլ-գիլ գալիս է, սայլի գնգիլ, սայլն այս իչնում է Սարից Մասիսի, պակ Քրիստոսի ամենազոր հարության։ Հազարին թվական հունիս։ Չի աչի Առանձարյան, քո զավակիդ պահանջիր դու հավատք, արյուն և արիություն, մեր սուրբ դրոշի տակ թող գան հավաքվեն թուրքերը համայն, ով թուրք արթնացիր և թող քեզնով բեղնավորվի կյանքը թուրքական, մեկ փեթակ ունեն բոլոր մեղուները, մեկ թուրան պետք է ունենան բոլոր թուրքերը, ես Խալիդե Էդիպանըմս թրկությունը կենթանացնելու համար ձեզ ընկեր և քույր եղա իմ թուրք եղբայրներ։ Ես թուրքի և միայն թուրքի ապրելն եմ ուզում այս հողի վրա։ Ես թուրքի և միայն թուրքի իշխելն եմ ուզում այս հողի վրա։ Ոչ թուրք տարրերը թող ջնջվեն, որ կրոնին և որ ազգությանն էլ պատկանելից լինեն։ Տպել և բաժանել զինվորներին։ Լեպսուս, պատվելի Լեպսուս, նստեք, Փաշան հիմա կգա։ Ֆրիդրիխ Մեծ, Նապոլեոն, երկուսն էլ հանճարեղ երեսառածները,
Իրեն Նապոլեոն ու Ֆրիդրիխ Մեծը կարծում նաև են վեր այս զբոշա բարոն։ Չգիտեմ, կհաջողվի արդյոք կանխել գոնե Հալեպի ու Ձովե ձեռքի հայության աքսորը։ Իմ աչքի առաջ են նրանց դեմքերը, իրենց խոշոր հայկական աչքերով։ Այդպիսի աչքեր են ունենում միայն նրանք, ովքեր ստիպված են դառնության գավաթը խմել մինչև մրում։ Գուցե Քրիստոսն էլ այդպիսի աչքեր ուներ։ Գուցե հենց դրա համար եմ ես այդքան սիրում այս ժողովրդին։ Չգիտեմ։ Ես անչափ երախտապարտ եմ, որ ժամանակ գտաք ինձ ընդունելու։ Այո։ Նստեք։ Ես գերմանացիներին շատ եմ հարգում։ Նրանք անզուգական գործեր են կատարում։ Ձեր ատվսեմությունը գերմանացիների խորին հարգանքն է վայելում։ Այո։ Պիտի ասեմ, որ ես պետք է իմ միաբանությանը տեղեկություն հաղորդեմ եղելության վերաբերյալ։ Պիտի ասեմ նաև, որ արտաքին գործոց նախարարությունը և անգամ Ռայխսկանցլերը հետաքրքրված են իմ առաքելությամբ։ Եվ հայկական հարցը… Ինչը… Հայկական հարցը… Այո, հայկական հարցը նրանց էլ է մտահոգում։ Հայկական հարց։ Հայկական հարց։ Խալիդե, պատերազմը ծանր բան, բայց մեր ժողովուրդը, մեր հին հերոսական ժողովուրդը գիտակցում է իր պարտքը։ Հայերի բնաջնջումը մի անգամ այն տեղիր է, դա տկարների ճակատագիրն է։ Մատ։ Խնդրեմ, պատվելի, հայերը ամենաջերմ խանդավառությամբ ողջունեցին մեր հեղափոխությունը և հավատարիմ մնալու երդում տվեցին, բայց մի օր չանցած, մի օր դրժեցին իրեն ուխտը, աչքներս փակեցինք չտեսնելու տվեցինք, քանի դեռ Ռոսմանյան ազգը պետական ժողովուրդը վտանգված չէր։ Ամենայն դեպս մենք ապրում ենք Թուրքիայում։ Այդպես չէ։ Ներեցեք ձեր ատվասեմություն, դուք նկատի ունեք Զեյթունի դեպքերը։ Իհարկե, անշուշտ դեպքեր են։ Այո, սրանք ընդամենը դեպքեր են։ Հայերը ոչ մի այնպիսի բան չէին կատարել, որպեսզի փոքրինչ անգամ զգացվեր ոստիկանական միջամտության կարիքը, կանխամտածված դիտավորությամբ այնտեղ է ուղարկվել մի քանի հազար հոգուց բաղկացած զորամաս և Զեյթունցիներին ստիպել են զենքի դիպել։ Մենք չենք կարող հանդուրժել նույնիսկ հավանական թշնամիների։ Բայց դուք չեք կարող հանդուրժել, որ հազարավոր անմեղ հայերել են զոհվում։ Ցավալի բաներ են, ցավալի։ Բայց մենք ստիպված ենք ապահովել երկրի ռազմաճակատային գոտու անվտանգությունը։ Կարծում եմ ձեր երկրի ղեկավարներն էլ նույն կերպ կվարվեին։ Բադարը Մայրիկ, ինչ լավ է, որ եկել եք։
Նստեք, խնդրում եմ, նստեք, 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 խնդրում եմ, նստեք. Օրիորդ Եղիսաբեթ, ինչ եք աններ, խնդրում եմ, նստեք. Շատ ալսին։ Տիկին Մանուշակ, իսկ ուր է ձեր ամուսինը, ինչու այստեղ չէ, ինչու նրան չեմ տեսնում։ Նա մեկնել է Զեյթուն, գործերով, այո։ Իսկ կգա։ Շուտով կվերադառնա։ Ուրախ կլինի։ Սիրելի հյուրեր, ուզում եմ ձեզ ներկայացնել ամուսնուս երիտասարդ բարեկամ Սամվել և Ստեփանի դաստիարակ Մսյո Ավակյան, Սամվել Ավակյան, որ այս անգամ մեզ հետ այստեղ եկել է Փարիզ։ Օ՜, Ավակյան, շատ հաճելի է։ Շատ ուրախ եմ։ Օրիորդ Եղիսաբեթ։ Շատ հաճելի է։ Բժիշկ, Գաբրիելը չգիտես ինչու շատ է ու շանում, և սիրտս անչափ անհանգիստ է։ Դուք մի անհանգստացեք, մադամ, ամեն ինչ լավ կլինի, մի անա։ Attention, attention. Ամ, նկարվում ենք։ Ստեփան։ 1, 2, 3, 4, 5. Բրավո, բրավո, Մսյո Մորիս։ Մադամ, թույլ տվեք ներկայացնել, Մսյո Մորիս։ Նա ձեր հայրենակիցն է, այո։ Երկու շաբաթ է նա իմ անձնական հյուրն է։ Ես եմ նրան հրավիրել ձեզ մոտ, որովհետև նա ֆրանսիացի է։ Դու մոնդյո, նույնիսկ ֆրանսիացի եմ գտնում այստեղ։ Վրեման, ուզ էտ ֆրանսե։ Կարող եք հերեն խոսել։ Ես վատ եմ խոսում ֆրանսերեն։ Խոսում եք հերեն։ Այո, մեդամ, ես ուսումնասիրում եմ հայոց լեզուն։ Ներեկացի, քուչակ, ուրախ եմ։ Ինձ հետ գրում է հայկական հարցը։ Հայկական հարց։ Դու իմ մեդամ։ Շատ ուրախ եմ։ Բայց դուք ֆրանսացու այնքան էլ նման չեք։ Բրավո, մեդամ։ Մայրս ֆրանսուհի է, հայրս հույն, ինքս ամերիկյան քաղաքացի է։ Do you speak English? Yes, sir. Բրավո։ Ինչ փոքր աշխարհ է, պարզվում է, որ հուսալերան այս հեռավոր անկյունում երկու ֆրանսիացի պատահաբար կարող են հանդիպել երեք։ Excuse me, madame, բայց ես պատահականությունների այնքան էլ չեմ հավատում։ Me pourquoi? Գուցե չկատագիր է։ Ինչ? La fatalité. Ինչ? Չկատագիր։ Գուցե, գուցե ճակատագիրը ձեզ համար։ Բժիշկ, ինձ չներկայացրեք։ Այ իհարկե, իհարկե, ներեցեք։ Մադամ, թույլ տվեք ներկայացնել մեր ուսուցիչը։ Ուսուցիչ եւ բանաստեղծ Հրանտ Ոսկանյան։ Նույնիսկ բանաստեղծ։ Oui, oui, madame, նույնիսկ բանաստեղծ։ Parlez-vous français? Կոմսի կոմսա, մադամ։ Մադամ, եթե ցանկանաք, ես ձեզ հենց հիմա կնվիրեմ մի քարոտող։ Կարելի է։ Հենց հիմա։ Հենց հիմա։ Քարատող։ Իհարկե կարելի է, խնդրեմ նվիրեք։ Լավ, միսիե։ Խնդրեմ։ Լսում եք բոլորս։ Խնդրեմ։ Հետաքրքիր է շատ։ Երկնային շնորհի մեծ շոուն ես դու, որ լույս տվիր մտնում թաղված իմ հոգուն։ Աշխարհը մի վարդարան է, ցողն ես դու։ Քեզ եմ տենչում գիշերն արթուն ու անքում։ Վիվա գրացիա, կեցե գեղեցկությունը, մադամ։ Մադամ։ Բրավո։ Ես ներելություն եմ խնդրում բոլորից։
օգնեցին քեզ սպասելով մոնամի հիմա արդեն կարող ենք հանգիստ տրտով սուրճ կմելածկի կասկիկ ինչ եղած սուրճը ասի Պարոն Բագրատյան ինչ լուր անտիոքից ձեր գնալուց հետո մեր բոլորի անձնագրերը հավաքեցին զինապարտներին հասկանալի է բայց բոլորին է պարոն Բագրատյան կանանցը երեխաներինը ախր Առանց այդ փաստաթղթի գյուղից գյուղ էլ գնալ չենք կարող։ Պարոն Բագրատյան, մեր անձնագրերը նույնպես վերցրել են։ Այ։ Ճիշտ է ասում։ Չգիտես ինչու եկան մեր արտասահմանյան անձնագրերը պահանջեցին, ես էլ ստիպված տվեցի։ Ահա, գուցե ինչ որ բան է կատարում, իսկ մենք անտեղյակ ենք։ Ինչ։ Դե, Օսմանյան Թուրքիայում միշտ էլ նույն բանն է կատարվում, ու մենք հայերս դա շատ լավ գիտենք։ Վարպետ Հովսեփ։ Այո։ Աստված չանի, ջարդերը նորից սկսվեն։ Եղանը ձերքիս թուրքի դեմ կգնամ։ Բժիշկ, ձեզ մեկ վարկյան կարելի է։ Այ իհարկե, իհարկե։ Ըստեք։ Այստեղ Մուսալերում ռուսական դեղորայքի ինչ պաշարներ կարող են դուք։ Խավազերկո, ակաբոլբոկայի։ Պարոն Բագրատյան, ես ձեր անհանգստությունը հասկանում եմ, բայց հավատացեք, թող թուրքերը անեն այն, ինչ ուզում են։ Եթե մենք նրանցով չհետաքրվենք, նրանք էլ մեզանով չեն հետաքրվում։ Այո, այո, մենք այստեղ մեր սեփական հողի վրա հանգիստ ապրում ենք, եւ հետո Թուրքիան հիմա պատերազմի մեջ է, մենք հանգիստ ենք։ Իսկ եթե հանգիստ չթողեք, ինչ ժողովուրդ ենք, ամեն ինչ լուր ու մունջ կուլ ենք տալիս։ Հայրիկ! Հայրիկ, տես, Մուսալերան քարտեզը գցել է։ Այ, ապրես Ստեփան շատ երեցիկ է։ Ներս է Սամվել։ Ներս է դու տեղանքին ծանոթ է, Սամվել, միասին այս քարտեզը կատարելագործում է, ու ինձ եք հանձնում ամենա ուշը վաղ հնարավորյան։ Ինչու այդքան շտապ։ Կատարեք այն ինչ հանձնարարում է։ Նոցիկ Ստեփան։ Ներեցեք, պարոն Բագրատյան, ես ձեր դեմքին անհանգստություն եմ ասում։ Դուք ինչ որ բան եք ցածրում։ Երբ ժամանակը գա, ես ձեզնից ոչինչ չեմ ցածրում։ Ներեցեք, բայց Գաբրիել։ Ահա։ Բժիշկ։ Ամեսեք ձեզ։ Ուրջը սարճում է ամեսեք։ Ահա։ Բժիշկ։ Ամեսեք։ Շնորհակալ եմ։ Յուրասիրվեք։ Շնորհակալ եմ։ Ինչ երկիր է, ինչ երկիր, կամ մենք ինչ ժողովուրդ ենք։ Այս անիսյալ երկրում մարդ կարող է լինել ռուս, թաթար, թուրք, բայց հայ լինելը շատ դժվար բան է, գիտեք, շատ, անհնարին։ Երբ մի կենթանի արարած, այլևս չի հավատում, որ կարող է իրեն պաշտպանել, կործանվում է, այդպես է եղել միշտ և բնության, և պատմության մեջ։ Բրավո։ Բրավո, հանճարեղ։ Հանճարեղ։ Ես այս մասին իմ նոթատետրում գրել եմ, կտրեմ։ Երի թուրքերի կառավարությունը նոր Թուրքիա ստեղծելու ճանապարհին սոլիդարիզմի անվան տակ ոչնչացնում է ալեզգիներին և այլադավաններին, որպեսզի ստեղծի թուրքական բուրժուազիա, այդ նպատակին հասնելու համար նա դիմում է անթույլատրելի միջոցների, դեղահանություն, ջարդեր, թալան, թալան իր թալանածը, սա է նրանց կարգախոսը, դացիս։ Ես մեր տանը նոր մարդ եմ տեսնում։ Այո, այո, թույլ տվեք ներկայացնել Մսյո Մորիսը, լրագրող է։ Այո, այո, ձեր տիկնոջ հայրենակիցը, նա Մուսալերան մասին ակնարկ է ուզում գրել։ Ես ուրախ եմ, միսիե, որ այդ նպատակն է ձեզ վերել այստեղ։ Գաբրիել, ճաշը համարյա պատրաստ է, գուցե գնանք սեղանատուն։ Ժյուրետ, գուցե մի բան նվագես մեր հյուրերի համար։ Հիմա ունենք։ Հաճիկով, բայց ինչ, չգիտեմ։ Մամ, վալս մոն պլեզի։ Բավո տղաս, վալս մոն պլեզի, մեծ սիրով, հիմա։ Դամ։ Մերսի։ Մեր հարսը շատ լավն է, Պետրոս, շատ անուշիկն է, բայց մոն պլեզի։
Գնանք վարելու։ Վարելու։ Արջելիկ։ Արի դրանք, դրի ապետք։ Բրավո։ Չանիք ես այստեղ, Ժուլիետ։ Շատ, շատ անկեղծ, շատ ազնիր, շատ բարի մարդիկ են հայերը, իսկ անդարա մայրիկը ոնց որին իսկական մայրը լինի, շատ, շատ տերեցի հայրենի կտկապրի էր, ունեմ։ Իմ կյանքի ամենամեծ պարգևը։ Եվ իմ գործած մեծագույն մեղքը։ Ես չպետք է քեզ բերեի այստեղ։ Ոչ պետք է ինձ բերեիր այստեղ։ Ես չպետք է քեզ խլեի քո հարազատ հողից ու նետեի օտար ճակատագրի հարվածների տակ, իրավունք չունեի։ Իրավունք չունեի։ Իրավունք չունեի։ Որ փրկվենք։ Հայ, որ փրկվենք։ Եթե մենք բաժանվենք թուրքական իշխանությունները, դժվարություններ չեն հարուցի։ Դու ազատ կլինես, քեզ ոչ ոք հայուհի չի համարի։ Կմեկնես Հալեպ որպես եվրոպացի, այնտեղից Շվեյցարիա։ Ստեփանը կգա քեզ հետ, հետո ես կմիանամ ձեզ։ Չեմ հասկանում։ Երեք դու հանգիստ խոսում էիր, թե ինչ կլինի մեզ հետ։ Եթե քեզ նորից բանակ կանչեն, ինչ եղավ, ինչ եղավ, երեք, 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 այլեր! Ինչներ այն? Այսօր աշխարհն արդեն փոխվել է! Ինչն է փոխվել? Հանցնագրերի պատմությունը նորը կստանեն։ Թուրքերը վախենում են, որ հայերը ինքնավարություն կպահանջեն։ Թուրքիան թուրքերին։ Դեպի, սա 1915 թվականն է, այստեղ, ինչպես աշխարհի բոլոր երկրներում, ես տեսել եմ միայն բարի վարվեցողություն, բարի ժպիտներ, և հետո միթե դու կարծում ես, որ ես այնքան փոքրոքի, այնքան վաղկոտ կգտնվեմ, որ քեզ կլկեմ, հա, ես քեզ չեմ լկի, եթե նույնիսկ քեզ, այլևս չսիրեմ։ Ում չեն ատել ազգության համար, նրա համար այս ամենը անընբռնելի է։ Ժուլիետ, մենք պետք է բաշխվենք։ Դաբրի, դու վախենում ես, Ժուլիետ, վախենում եմ։ Դուք չէ, դու վախենում ես։ Վախենում եմ, ինչպես գերբնական աղետից։ Դեռ մանուկ հասակում հաճախ էի պատկերացնում, թե ինչպես երկնքում մի փոքրիկ աստղ հանկարծ մեծանում է, ուրճում, գալիս ու ճզմում է երկիրը։ Ժուլիետ, մենք պետք է բաժանվենք, Մոնամի։ Ես քեզ սիրում եմ։ Ես էլ քեզ եմ սիրում, բայց մենք ուրիշ երկիր ենք։ Ես քեզ չեմ թողնի։ Ժուլիետ, մենք պետք է բաժանվենք։ Ես քեզ չեմ թողնի, եթե նույնիսկ իրոք ինչ որ մի բան պատահի։ Ահա թե որքան ես գահավիժել, Գաբրիել Բագրատյան, դու իրավունք չունես հանդուրժել այս ամենը, Գաբրիել Բագրատյան, որ ապրում ես Փարիզում, մտածում ֆրանսերեն, աշխարհին նայում ֆրանսուհի կնոջդ աչքերով և ուզում ես մարդ լինել առանց քո ազգի. Եթե ուզում ես մարդ մնալ, ուրեմն ձուլվիր,
Քո ժողովրդի ճակատագրին, որ կործանման եզին է!